Niste hamakarkogh hargeli phokhosnak, hargeli gortsenkerner yev mez hetevogh sireli khagakatsiner. Aisor knarkum enk zbosashorjutyan masin orenkh, vori iskapes karevor orensrakan nakhadzernutyun e, inchi hamar shnorhakalutyun em haytnum Pavan Kheropyanin. Sakayn kan mi shark hartser, voronk terevs orenki karkhavorman dashtum chen yev inch hetakrkrum en. Օրինակ, Արթիկը մեր ամենահին բնակավայրերից մեկն է, վերջերս այնտեղ գտնվող Սուրբ Գևորգ եկեղեցին է այցելում, որը փլատակված է, այսինքն եկեղեցու կեսը վերականգնված չէ մինչ օրս, և սակայն ցավով պետք է նշեմ, որ այնտեղ անգամ ցուցատախտակ չկար, պատմող հուշարձանի մասին, ուզում եմ հասկանալ, ով է կարգավորում այս գործընթացը և ում պատասխանատվության ներքո է, վերականգնել եկեղեցիները, եկեղեցիներին կից գտնվող ցուցատախտակները, որոնք կարևոր կարևորապես կնպաստեն տուրիզմի զարգացմանը, մեկ այլ հարց է, որ ինձ մշտապես հետաքրքրում է, այսօր էլ բարձրաձայնեցի, Երևանի ամրոցի գրավչությունը մեծացնելն է, այն նրա շուրջ աշխատանքներ կատարելը ում պատասխանատվության տակ է և ինչում ինչ որս որևէ աշխատանքներ չեն կատարվել, որովհետև օրինակ Ակրոպոլիսը Աթենքում ամեն ժամ 2000 զբոսաշրջիկ է ունենում, ամեն ժամ, Երևանին ունի նման պոտենցիալ և ես շատ եմ տխրում, որ մենք չենք զբաղվում այս հարցով։ Պարոն Քերոբյան, մասնավորի հետ համագործակցության օրինակ ես բերեցի Գագարին ծրագիրը, և ես կարծում եմ, որ մասնավոր պետություն համագործակցությունը շատ մեծ պոտենցիալ ունի, որովհետև Ծաղկունք գյուղը դրա ամենավառ օրինակներից է, թե ինչքան շատ զբոսաշրջիկներ են այցելում և ինչքան գոհ են իրենք դուրս գալիս այնտեղից։ Եվ պարոն Քերոբյան, այս վերջին մի քանի վարկյան օգտագործեմ իմ բարի խորհրդով, խնդրում եմ աշխատաշուկան սերով պայմանավորված բաժանումների մի արեք, գոնե մենք ավելի նրբանկատ գտնվենք, հեռանանք այն կարծրատիպերից, որ կան ոլորտներ, ինչպիսին զբոսաշրջությունն է, որը կանանց տեղն է, և փորձենք այդ, այո, այս կողմից հնչում է, սեքսիստ մոտեցումներից հեռանանք, շնորհակալ եմ։